Խոսքը սկսեմ ժամեր առաջ ձեր այստեղ տեղի ունեցած ելույթից մեջ վերմամբ։ Գուցե բառացի չստացվի, բայց ոչինչ, ես մի քիչ էքսպրեսիայով կկարդամ, տեղը կընկնի։ Մի գնացեք իմ ճանապարհով, մի դարձրեք Հայաստանը հերթական պատմական հայրենիքը, լսեք մեր պատմության ուղերձը, մի կրկնեք պատմության սխալները, չէ որ հայտնվել ենք ապագայի խաչմերուկում։ Այդ խաչմերուկը ճիշտ անցնելու համար, որ վթարի չենթարկվենք, առաջարկում եմ պատմական Հայաստանի ուղերձը մինչև վերջ կարդալ, համոզված եմ այնտեղ ընդգծված տողերով գրված կլինի, որ Ադրբեջանին ու Թուրքիային պետք չի անվերապահորեն վստահել։ Օրինակ 1907 թվականի դեպքերը վկա, որոնք հանգեցրեցին 1915-ին։ Ու եւս մեկ արձանագրում մինչև բուն հարցից անցնելը, ձեր թիմակիցները այստեղ նստած շատ հաճախ չգիտեն մեզ ոնց դիմեն, իրենք հակասությունների մեջ են։ Կեսը ուրիշ բան է ասում, մյուս կեսը ուրիշ, բայց ես այսօր հասկացա այդ հակասության ու դիզոնանսի պատճառը որն է։ Հակասության ու դիզոնանսի հիմնական խնդիրն այն է, որ եռապատերազմի կուսակցության ղեկավարը այստեղ այսօր մեզ փորձում է պիտակներ տալ։ Հիմա հարցս։ Ես ձեզ այսօր չեմ հարցնի, թե մոտակա 5 տարիներին ինչ եք պատրաստվում իրականացնել, որն է լինելու օրինակ ենթակառուցվածքների, այլ ոլորտների հարցերում ձեր խոստումները, որոնք կրկին խոստումներ են լինելու ու անկատար են մնալու։ Գիտեք ինչի հետ չեմ հարցնի, որովհետև 2021-26 թվականների համար դուք քաղաքական հաշիվ ունեք, որը փակված չի։ Իհարկե այս հարցերն են շատ կարևոր, բայց նախ եւ առաջ պետք է քաղաքական հաշիվները փակել։ 2021 թվականին հենց դուք այս ամբիոնից ներկայացրեցիք մի Հայաստանի տեսլական իր անվտանգության ծրագրով, Արցախի հայեցակարգով, խաղաղության լրիվ ուրիշ պատկերացմամբ, որը անկատար մնաց։ Ու հիմա եկել եք, իհարկե 3 ժամի փոխարեն 1.5 ժամում մեզ սկզբունքայնորեն այլ քաղաքականություն եք ներկայացնում, լրիվ այլ տեսլական։ Հարցս հետևյալն է. Այս տարբերությունների պատասխանատունով է լինելու, չասեք պատասխանատուն, դուք եք մեղավորը ուրիշը, հստակ պատասխան տվեք, թե շիականացված քաղաքականության հետ է։ Դուք ասում եք, որ չի կարելի Ադրբեջանին եւ Թուրքիային անվերապահորեն վստահել։ Ես ասում եմ, ընդհանրապես որևէ մեկին չի կարելի անվերապահորեն վստահել։ Որևէ միջազգային գործընկերոջ չի կարելի անվերապահորեն որևէ մեկին։ Եվ էլի եթե ադապտացիա եւ սովորելու տրամաբանության մեջ նայենք, ես առիթ ունեցել եմ այդ մասին խոսելու առնվազն կառավարության նիստում, դիվանագիտության դասագրքերում դասական ասվում է, որ չկան հավերժական թշնամիներ եւ հավերժական բարեկամներ, կան հավերժական շահեր։ Ես ավելին եմ ասում, այդ տեսությունն էլ է զարգացել եւ հնչում է հետեւյալ կերպ. չկան բարեկամներ եւ չկան թշնամիներ։ Այլ կան շահեր, այլ կա պետություն, որը պետքա ադապտացիայի կարողություն ունենա։ Եվ հետևաբար, այո, ես ձեր ասածին ոչ թե կհակադրվեմ, այլ ձեր ասածին կավելացնեմ, այլ ավելի ճիշտ ձեր ասածը ես համարում եմ միջազգային հարաբերությունների բանաձև, որովհետև եթե մենք այսօր բավարար գիտակցություն եւ ընկալունակություն ունենք աշխարհին նայելու, կասկանանք, որ դա աշխարհ ընդ որում միշտ էլ դա եղել, այլ բան ով է գլխի ընկել դրա մասին, ով գլխի չի ընկել, ով է որ դասագրքով է առաջնորդվել, ով է որ դասագիրքը կարդացել է, բայց նաև դասագրքում ձեռք բերված գիտելիքը իրական կյանքում փորձարկել է եւ ըստ այդմ կարգաբերել է իր գիտելիքը։ Ինչ վերաբերվում է քաղաքական հաշվին, քաղաքական հաշիվը, ելի եմ ասում, մենք արդեն անցել ենք երկու ընտրություններ եւ 2021 թվականին այս ամբիոնին, այս նույն առիթով կանգնած լինելով, եւ այս ծրագիրը մեր 2021 թվականի սկսում է հետեւյալ կերպ, որ արտահերթ խորհրդարանական ընտրություններում ժողովրդի առաջ ստանձնած մեծագույն պարտավորությունը Հայաստանի եւ տարածաշրջանի համար զարգացման, խաղաղ զարգացման դարաշրջան բացելն է։ Մեծագույն, այսինքն դա ես հրապարակային փաստաթղթի մասին եմ ասում, կարող եք բացել եւ նայել։ Մեծագույն նշանակում է ամենամեծ, ամենակարևոր, որ դրանից ավելի կարևոր բան չկա։ Դա բացարձակ առաջնահերթություն է։
Եվ մենք առաջնորդվել ենք, այո, բացարձակ առաջնահերթությունով եւ այո, կայացրել ենք շատ դժվար եւ ցավալի որոշումներ, բայց թույլ տվեք ասել, սա չեմ ասում, էլի որևէ մեկին խոցելու համար, եթե մենք այդ որոշումները կայացրած չլինեինք, դուք եւ մենք մեծ հավանականությամբ այսօր այստեղ նստած չենք լինի։ Եվ այն որ դուք եւ մենք այսօր այստեղ իմասս կանգնած կամ ես կանգնած մյուսները նստած ներկա ենք, այդ թվում այդ որոշումների շնորհիվ է եւ այդ որոշումների արդյունք է։ Արձագանք։ Նախ ինձ հետ համաձայնել կամ ինձ հակասել անհրաժեշտ չի, ու իմ արձանագրումից հետո միայն փաստը արձանագրելը շատ կարևոր չի, սա պետք է ամրագրել պետական մակարդակով, ու հաջորդը ընտրությունները միայն վերաթարմացնում են ձեր կառավարելու մանդատը, դրանք չեն զրոյացնում ձեր պատասխանատվությունը։ 2021 թվականին ձեր բերած պետական նպատակը եւ 2026 թվականին սկզբունքայնորեն լրիվ ուրիշ իրողությունը դուք չեք կարող ընդամենը 2 բառ վերանվանելով ու փոխելով առաջանցնել։ Սրա համար պատասխանատուներ են պետք։ Գիտեք ինչ, եթե դուք այս թեմայի մեջ նոր եք, ես այդ թեմայի մեջ շատ վաղուց եմ եւ ընդ որում այդ թեման ես քննարկում եմ ոչ միայն այս դահլիճում, ես այդ թեման քննարկել եմ Հայաստանի Հանրապետության հազարավոր, եթե ոչ տասնյակ հազարավոր քաղաքացիների հետ, իրենց այդ անմիջական շփումներին։ Եվ ընդ որում ուզում եմ ընդգծել, որ ես նախընտրական քարոզությունը 2026 թվականի կապանում առաջին մեծ հանրահավաքը սկսել եմ 25-րդ Սաղմոսից, որը ամբողջ բովանդակությունը հենց դատի մասին է եւ սկսում է դատարային ստեր արտահայտությամբ եւ ես այդ ուղերձով դիմել եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդին 21-ին էլ 26-ին էլ ես ինչ տերմինով ուզում եք ասեք ես ենթակա եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդի դատին անկախ ամեն ինչից, հիմա այսօր վաղը, երեկ, ոչ մի խնդիր չկա։ Այսինքն, այստեղ խոսում է քննիչի մասին, քննիչը քննիչ, բայց ամենամեծ դատավորը ժողովուրդն է, եւ ժողովուրդը իր դատը պետք է անի, որովհետեւ եւ ժողովրդի դատը ինձ համար նաեւ Աստծո դատն է եւ ես դրա մասին էլ խոսել եմ։